Ողջույն հարազատներ, այսօրվա խոսքը, որ ունեմ Սուրբ Հոգուց առաջնորդված, պետք է սկսեմ հարցումով. ինչու սիրել Տեր Հիսուսին։ Հաճախ մարդկանց կոչ ենք անում, մենք ճշմարիտ քրիստոնյաներս, եւ ես ինքս անձամբ միշտ կոչ եմ անում, որ սիրեք Տեր Հիսուսին, կանչեք Տեր Հիսուսի անունը, խոստովանեք ձեր մեղքերը Տեր Հիսուսի առջև, եւ մարդկանց մոտ հարց է առաջանում. Բա լավ, ինչի պիտի ես սիրեմ Տեր Հիսուսին։ Ինչի պիտի հանուն Տեր Հիսուսի ես փոխեմ իմ կյանքի սովորությունները, առավել եւս վնասակար սովորությունները։ Ինչի պիտի փոխեմ ես իմ արժեքները, իմ պապական ավանդությունները եւ նմանատիպ բաներ։ Եվ շատ փնտրում էի պատասխանը, ինչու մարդիկ չեն ուզում սիրեն Տեր Հիսուսին։ Ինչի մարդիկ չեն ուզում նվիրվեն Տեր Հիսուսին։ Երբ որ ասում ես Հիսուս Քրիստոս փրկել է քեզ, ասում են, բայց ինչ են կարևոր մի հատ էլ մեզ փրկել է։ Մենք փրկչի կարիք չունենք։ Այստեղ ես հասկացա, որ համար առաջի խնդրեմը դա մեղքի գիտակցության բացակայությունն է։ Որտեւ մարդը չի հասկանում, որ ինքը մեղավոր է եւ ինքը մեղանչել է իր արարիչ Աստծո, որը սուրբ է, այդ Աստծո սուրբ պատվիրանների առջև ինքը մեղանչել է։ Մեծագույն խնդրեմը համար առաջի, որ մարդը չի ուզում գնալ Տեր Հիսուսի ետևից, ընդունել նրա կատարած զոհաբերությունը, որովհետև մտածում է, որ այդ զոհաբերությունը իրան չի վերաբերվում։ Եվ Տեր Հիսուսն ասաց, ես մեղավորների համար եկա, ես արդարների համար չեկա։ Եվ այն խումբ մարդիկ, որ իրանք իրենց արդար են համարում, իրանք չեն ընդունում Հիսուս Քրիստոսի խաչը իբրև իրանց փրկագնության համար։ Այնտեղ բոլորի համար, համայն մարդկության համար այո եւ ամեն, բայց ոչ կոնկրետ իմ փրկության համար։ Երբ որ մարդը մեղքի գիտակցություն ունի, օրինակ ես գիտեմ, որ ես մեղավոր եմ եւ գիտեմ, որ կա Աստծո սուրբ պատվիրանները, որը որ ես գիտակցաբար թե անգիտակից ես մեղանչել եմ այդ պատվիրանների առջև եւ Աստված սուրբ եւ արդար լինելով ունի արդար դատաստան եւ ըստ Աստծո արդար դատաստանի ես Անահիտս, մեղավոր Անահիտս, որ մեղանչել եմ Տիրոջ առջև, դատապարտված եմ հավիտենական կորուստի։ Ես հասկանում եմ, որ ես մեղավոր եմ եւ դրա դիմաց կա արդար Աստված, որ ինձ այդ արդարությունով պիտի վարվի։ Եվ իմ դատավճիռը որոշված է դատածումբի կրակներն է։ Բայց գալիս է մի մարդ եւ Տերը օրհնի այդ մարդուն, ով որ ինձ տվեց այս բարի լուրը, որը իմ կյանքի ամենաթանկ մարդկանցից է այսօր, եւ գալիս է ասում է. դու գիտես, որ դու մեղավոր ես։ Ասում եմ, իհարկե գիտեմ, որ մեղավոր եմ։ Բայց գիտես քո դատաստանը։ Իհարկե գիտեմ իմ դատաստանը։ Բայց քեզ համար բարի լուր ունեմ։ Դու գիտես Հիսուս Քրիստոս ինչի համար խաչվեց։ Չէ, չգիտեմ։ Ես գիտեմ, որ Հիսուս Քրիստոս խաչի վրա է, ես գնում եմ եկեղեցի, մոմ եմ վառում, գալիս եմ տուն, բայց ես չգիտեմ Հիսուս Քրիստոս ինչի համար խաչվեց։ Եվ ինչի պիտի ես ուրախանամ, որ Հիսուս Քրիստոս նախ ծնվեց, եւ հետո ուրախանամ, որ Քրիստոս հայրավի մեռելոց։ Ինչու պիտի ես ուրախանամ։ Ես չգիտեմ։ Ուղղակի տարիներով ասել ենք այս խոսքերը, բայց ես չգիտեմ։ Եվ այդ մարդն ինձ ասում է, որովհետև դու դատապարտված ես հավիտենական ծծումբի կրակների, որովհետև դու Անահիտ մեղավոր ես։ Այո, մեղավոր եմ։ Բայց քեզ համար բարի լուր ունեմ։ Քո դատավճիռը փոխել է Հիսուս Քրիստոս։ Հիսուս Քրիստոս եկավ կենթանի ու ճշմարիտ Աստված միակ արարիչը երկնքի ու երկրի, եկավ, որպեսզի մարմին հագնելով քեզ փրկագնություն տա մեղքի եւ մահվան իշխանությունից ազատագրելով եւ ծծումբի կրակներից քեզ ազատեց։ Եվ ոչ միայն ազատեց, այլ նաեւ իր փառքի մեջ քեզ որդեգրեց, որպես իր զավակ եւ իր արյունով կնքեց այդ որդեգրությունը։ Եվ ես մեղավոր Անահիտս, երբ որ հասկանում եմ այս ամեն ճշմարտությունը, որ ես գիտակցում եմ իմ մեղքերը եւ հասկանում եմ, որ դրա դիմաց ինձ համար փրկագնություն կա եւ այդ փրկությունը միայն Հիսուս Քրիստոսի կատարած զոհաբերությունն է, ասեք ինձ խնդրեմ, ինչպես կարող եմ ես չսիրեմ Տեր Հիսուսին։ Ինչպես կարող ես դու չսիրել Տեր Հիսուսին, իմանալով, որ դու մեղավոր ես եւ նա փրկեց քեզ
հավիտենական ծծումբի կրակներից քո հոգին ազատագրեց։ Ինչպես կարող եմ ես իմ այս երկրավոր կյանքը ժամանակավոր չնվիրել Հիսուս Քրիստոսին եւ նրա ոտքերի տակ չդնել, իմանալով, որ մի ամբողջ հավիտենականություն Հիսուս Քրիստոս ինձ արդեն նվիրել է եւ իմ անունը գրել է կյանքի գրքի մեջ։ Ինչպես կարող եմ ես չսիրեմ Տեր Հիսուսին։ Ինչպես կարող եմ ես չապրեմ հանուն իր փառքի համար։ Բայց բոլոր այն մարդիկ, ովքեր որ չեն սիրում Տեր Հիսուսին, չեն ուզում հետևեն Տեր Հիսուսին եւ չեն ուզում ընդունեն նրա աստվածությունը եւ նրա Տեր եւ Փրկիչ լինելը, պատճառը նա է, որ մեղքի գիտակցություն չունեն։ Եվ ասում են, գիտես, ես լավ մարդ եմ, սաղ կյանքս մենակ լավություն եմ արել։ Սիրելիս, ով ուզում ես եղի, դու ադամորդի ես։ Մեր նախածնողները Եդեմի պարտեզում պարտվեցին սատանային եւ իրանց հաղթությունը տվեցին սատանային։ Դրա համար Աստված մարմին հագավ, Հիսուս Քրիստոս որպես Աստծո որդի ադամորդին ներկայացավ, որպեսզի այդ պարտված հաղթությունը վերականգնի իմ եւ քեզ համար, որովհետեւ ծծումբի կրակները պատրաստված չեն իմ եւ քեզ համար, սիրելիս, այլ սատանայի եւ նրա չար հրեշտակների համար։ Բայց մեզ համար պատրաստված է երկնային արքայությունը, որտեղ որ Հիսուս Քրիստոսի գահն է, մենք էլ նրա հետ ենք լինելու, որտեղ Տեր Հիսուս խոստացավ դա մեզ։ Հենց սրա համար է, որ մենք պիտի սիրենք Տեր Հիսուսին, որտեղ նա փոխեց մեր հավիտենականությունը իր խաչով, մահով եւ հարությամբ, եւ մենք պարտավոր ենք սիրենք եւ հետևենք միակ ճշմարիտ Աստծուն, ով իր կյանքը տվեց մեզ համար եւ իր սերը ապացուցեց, իր հավիտենական սերը ապացուցեց Գողգոթայի խաչի վրա եւ մեռելներից հարություն առնելով ապացուցեց իր աստվածությունը եւ իր հավիտենական զորությունը։ Սիրիր Տեր Հիսուսին, սիրելիս, եղիր օրհնված։